COVID-ի հետևանքով ևս 1 ցնند կան է մահացել։ Ներարգանդային մահը արձանագրվել նաև պատգրիմոտ։ Հետազոտությունները ցույց են տալի այն թրոմբոցիտիկ փոփոխությունները ըմբիրքի մեջ ծայրային ցաներ թրոմբոցիտիկ փոփոխությունները, որոնց բնորոշ են COVID-ինֆեկցիան։ Դриаմար պատվաստըլը յերգի անրաժիշտը։ Օկոևը միանգամից հերքում է շրջանարվող լուրերը, թե պատվաստումը կարող է ազդել մարդու վերարտադրողականության վրա։ Ասում է, պատվաստվելուց հետո հрийանալու բազมาթիվ դեպքեր են գրանցվել։ Ունեցել են քորոշը նորմալ անցել ու ունեցել են նաեծսնդաբերություն։ Մասնագետը խորհուրդ է տալիս հյութում պլանավորել պատվաստման երկրորդ ճափաբաժինը ստանալուց եւ որոշակի ժամանակահատված սպասելուց հետո։ Արտամարմնային բերնավորման պատրաստվողներին պատվաստվել minIndex բերնավորման փուլը սկսելը։ Կրծքով կերակրող մայրերը պատվաստման հակացում չ խորտաքսեն մոդերնան աստրոզենեկան թույլ են տալի օգտագործել Սրտանոթային հիվանդություններ ունեցողները ավելի խոցելի են Սրտաբանների ասոցիացիայի նախագահը նշում է նրանց մոտ կոവിഡ്-ի ընդհացը ցանր է յելքը շատ հաճախ ցավալի Մասնավորապես խոսքը վերաբերում է զարգիրական հիպերտենզիայով սրտային անբավարարությամբ սրտի իշեմիկ հիանությամբ թերապևներին Այդ պատճառով ավելի կարևորվում այս հիվանների պրոֆիլակտիկան করোনাভাইրուսից։ Վիրուսի անմիջական ազդեցությունը կարող է iberել սրտի վնասման, սերտամկանի ինֆարկտի եւ տարբեր տեսակի առիթմիաների։ Բացարձակ հակացում սիրտանոթային հիվանների պատճառով չկա։ Կարող է լինել որոշակի հիվանների մոտ հիվանդության սրացման ցաների ինչ-որ էտապներում, երբ Տավյալ этаպում ցանկալի չէ երբեմն խորուրդ է տրվում հետաձգել պատվաստումը Ստենդարդավորման պատրաստվող հիվանդներին մասնագետը խորհուրդ է տալիս վիրահատությունից առաջ եւ անմիջապես հետո չպատվաստվել Թրոմբի հավանականությունը դեղադրված մետաղի պատճառով մեծանում է Կորոնավիրուսը խաթարել է ռուսկային հիվանդների բուժման բնականոն ընթացքը շատերի մոտ արկա է բացահասական դինամիկա քաննի որ կորոնավիրուսը ինքը ունի տրոպիզմ, այսինքն հատուկ նյարդային բջիջների վրա է հարձում, ապա նաև հեմատոենցեֆալիկ վարիերն է թողնում։ Եվ դրա պատճառով մենք ունեցանք որոշակի հիվանդներ, որոնք կոവിഡ് տանելուց հետո գրանցվեց գլխուղեղի մետաստազավորում։ Ուսուց կունեցող հիվանդները նույնպես պատվաստվելու հակացում ճունեն, բացառությամբ ծայրահեղ ցաներ վիճակում գտնվողների։ Կան որոշակի իրավիճակներ, որոնց դեպքում պատվաստումը պետք է հետաձգել։ Ոսկրացուցի տրանսպլանտացիա ստացող հիվանդներն են, որոնց խորթ է տրվում 3 ամիս հետաձգել պատվաստումը։ Դա մեծ վիրահատություն պատրաստվող հիվանդներն են, որոնց պետք է գնան ծանր մեծ վիրահատությամբ նրանց նույնպես խորթ է տրվում որոշակի ժամանակով հետաձգել վակսինացիան։ Եվ դա ցելյուլյար թերապիա կամ ինթերապիա հայրեն ասած դա հեմատոլոգիական հիվանդներն է Գյոքչանի խոսքով բոլորն էլ մանկական տարիքում պատվաստվել են ջրծաղիկի կարմրուկի կարմրախտիդ և շարունակել առողջ ապրել այս պատվաստումը հերթականն է Ռոզա Խաչատրյան լուրեր